Շնորհակալություն, շատ սիրուն էր ասված Վազգեն Սարգսյանի մասը, շատ ճիշտ էր, տեղին էր։ Բայց հարց, իսկ ո՞ւր էր թանգարանի բացմանը երկրի նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Արդյոք ներկա էր Վազգեն Սարգսյանի թանգարանի բացմանը։ Քանի անգամ էր այդ քաղաքական ղեկավարը այցելել Վազգեն Սարգսյանի շիրիմին։ Խոսում եք արծվից, իսկ երբ այդ արծվին Հայաստանի Հանրապետության գլխավոր դահլիճում սպանեցին, ո՞ւր էիք դուք ձեր քաղաքական տերերի հետ։ Ինչ արեցիք հոկտեմբերի 27-ը բացահայտելու համար ու ինչ արեցիք պատվիրակներ։ Խոսում եք Վազգեն Սարգսյանից, բերում կապում ավագանու անդամի պատուհանի տակ, դա է ձեր արժեհամակարգը։ Խոսում եք Վազգեն Սարգսյանից, բերում կապում եք պատուհանի տակ մեքենայի այրվելուց։ Բա որ 27-ին Վազգեն Սարգսյանին սպանեցին, խի կոծկեցիք 27-ը։ Ո՞ւր գնացիք 27-ից հետո, ո՞ւր էին ձեր քաղաքական տերերը։ Այ ֆիքսենք այն, որ դուք այնքան էժան բաներ եք այստեղ հարցազրույցներ քաղաքական անում, ելույթներ, որ Վազգեն Սարգսյանին բերում եք կապեք ինչ որ ավագանու կնոջ մեքենայի այրվելու հետ, որը ի դեպ վարունգը թարս աճեց ու ապացուցվեց, որ առաջին օրին լուսաբացից գոռում էիք քաղաքականա, քաղաքականա, բայց վարունգը կարծես թարս աճեց ու ձեր անձնական թշնամանքների արդյունքում ա ոնց շոշափվում ա առհասարակ։